Ոցապ հեղափոխություն անունը ստացած զանգվածային ցույցերը Լիբանանում ի վերջո հանգեցրին կառավարության հրաժարականի պահանջին։ Հրաժարականը պահանջող լիբանանցիների կողքին են նաև հայկական համայնքի ներկայացուցիչները։ Էրեբունի հայկական անկախ լրատվի հիմնադիրը նշում է, Լիբանանում տեղի ունեցող ցույցերը միավորել են հայ համայնքի ներկայացուցիչներին։ Այս դնդեցական բորդկումը կամ դնդեցական իրավիճակեն ելնելով ժողովրդային բորդկումը չնչեց այդ համայնքային կամ գուսակցական խտրականությունը կամ դարագարզությունները։ Լիբանանի հայությունը այո փողոց իջավ, ինքնալ իր փողոքը գարդայել է և արտահանություն դուան չէ, այո։ Լիբանանում ապրում է աշխարհում ամենամեծ 8-րդ հայ համայնքը։ Տարբեր գնահատականներով այստեղ բնակվում են 120-ից 150 հազար հայ, նրանց թվում շատ են գործարարներն ու պաշտոնատար անձինք։ Հայերը ներկայացված են երկրի խորհրդարանում ու կառավարությունում։ Մայրաքաղաք Բեյրութում գործում են հայ ազգային կուսակցությունների կենտրոնական մարմինները, բազմաթիվ հայրենակցական բարեգործական մշակութային երիտասարդական կազմակերպություններ։ Մոտ 20 տարի երկրի տարբեր վարչապետների խորհրդական եղած Արասի Սերյան ընդգծում է, որ Լիբանանի ժողովրդի կողքին լիբանանահայերը կանգնած են սեփական կամքով, այլ ոչ թե կուսակցությունների կամ կազմակերպությունների հորդորով։ Հայերը անպայման որ մասնակցում են այս ցույցերին, ոչ թե հայկական, ասենք, կուսակցությունների գոչով կամ ասենք միությունների գոչով, որովհետև բոլոր կուսակցություններն էլ իրենք մաս են գազմում այդ այսօրվա քաղաքական տտածության և կոռուպցիայի վիճակին։ Հայ համայնքը մասնակցում են ցույցերին մեր ստիգերով։ Արասի Սերյանը վստահեցնում է, լիբանանահայերի անվտանգության համար անհանգստանալ պետք չէ, իսկ Լիբանանում ՀՀ դեսպանությունը կոչ է անում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հեռու մնալ մարդաշատ վայրերից։ Վերջին օրերին տեղի ունեցող իրադարձությունների կապակցությամբ Լիբանանում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը հորդորում է ժամանակավորապես Լիբանան այցելած հայաստանի քաղաքացիներին հեռու մնալ կուտակումներից և մարդաշատ վայրերից։ Ըստ տարբեր աղբյուրների, այսօր երեկոյան սպասվում է կառավարության հրաժարականը։ Դեպքերի նման զարգացման դեպքում ակնկալվում է նաև խորհրդարանի ցերումը, որի կազմում 5 հայ պատգամավոր կա։ Լիբանանում վերջին տարիների ամենախոշոր ու զանգվածային բողոքի ցույցերը սկսվեցին օրեր առաջ, երբ կառավարությունը որոշեց նոր հարկ սահմանել ոցապ ձայնային զանգերի համար։ Լիբանանցիները սահմանեցին վերջին կաթիլը և դուրս եկան փողոց։